Նախկին ոստիկանապետ Ալեքս Սարգսյանը դիմել է դատարան։ Նրա փաստաբան Հայկ Ալումյանը փոխանցեց, պահանջն է ավազահատիկ ընկերության հիմնադիր Գևորգ Գևորգյանին պարտավորեցնել հերքել ըստ հայցի զրպարտչական հայտարարությունները։ Հիշեցնենք, օգոստոսի 29-ին քնչական կոմիտեն գործեր հարուցել պաշտոնեական լիազորություններն անցնելու խարդախության առերևույթ դեպքերի վերաբերյալ։ Գործն առնչվում է նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանին, եղբորը Ջոնիկ Աբրահամյանին և նախկին ոստիկանապետ Ալեքս Սարգսյանին։ Գևորգ Գևորգյանը տեղեկացրեց, որ հայցը չի ստացել և վերահաստատեց քրեական գործի առիթ հանդիսացած պնդումները։ Արկադիր կատարման ծառայության պատվիրակությունը աշխատանքային այցով Հայկական երկրորդ հանրապետությունում է, նշվում է Արցախի ԴԱՀԿ ծառայության կազմավորման 19-րդ տարեդարձը։ Երկու ԴԱՀԿ ղեկավարները նախանշել են գործընկերային ուղիները, Հայաստանի գլխավոր արկադիր կատարողը հանդիպել է նաև Արցախի պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանի, արտարադատության նախարար Արարատ Դանիելյանի հետ։ Ստեփանակերտում կստորագրվի գործակցության ընդլայնման համատեղ փաստաթուղթ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Գերմանիայի բողոքական եկեղեցիների խորհրդի պատվիրակությանը, խորհրդի նախագահ Հենրիխ եպիսկոպոս Բեդֆորդ Շտորմի գլխավորությամբ։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է քրիստոնյա ժողովուրդների միասնականությունն ու համերաշխությունը խաղաղության և կայունության պահպանման գործում։ Նորին սրբազանությունն ասել է, որ ուշադրությամբ հետևել են Հայաստանում տեղի ունեցող քաղաքական գործընթացներին, ուրախ են դրանց խաղաղ հանգուցալուծմամբ և հաջողություն մաղթել կառավարությանը։ Պատվիրակությունը Հայաստանը ժամանել ամենայն հայոց կաթողիկոսի հրավերով։ Գերմանիայի բողոքական եկեղեցիների խորհրդի պատվիրակությանն ընդունել է նաև նախագահ Արմեն Սարգսյանը, անդրադարձ է եղել հայ եկեղեցու և Գերմանիայի բողոքական եկեղեցիների խորհրդի միջև բարեկամական կապերի զարգացման միջ եկեղեցական երկխոսության խորացման հարցերին, ինչպես նաև հայ ժողովրդի կյանքում եկեղեցու պատմական դերին։ Աղբահանությունը մայրաքաղաքում վատ իրականացնելու համար Սանիթեք ընկերությունը տուգանվել է ևս մեկ անգամ, հիմա էլ 13 միլիոն դրամով։ Օգոստոսի կատարողականի համար Երևանի իշխանություններն այդքան գումար պակաս են վճարել ծառայության դիմաց, հաշվի առնելով, որ ընկերությունը թեպետ ստացել էր նախազգուշական ծանուցում, ողջամիտ ժամկետում չի վերացրել թերացումները։ Սանիթեքի արդարացումը նույնն է, մեքենաներն անսարք են, աղբամանները վնասված, ժամանակ ու ներդրումներ են պետք այդ ամենը նորոգելու համար։ Վահե Կոստանդյան, լուրեր։